Բարև ձեզ, ես Արփին եմ։ Այսօր ես պակաժում եմ, ոնց ես եսի ջուրով ցերեֆանա, ու ես պտայիս պրակնուց։ Հալի փորձի մի հատ մատիտանել։ Որ հանեմ, աթեն ջուր գգա։ Հալի փորձի երթով հանել, տուր դրանք ինձ։ Որ մենք հանում ենք, հետի ջուրը գարիսա։ Ենի վաշե չէ գարիսա։ Последние. Угу. Тесек джур гариса.